Կոնցերտով ոտերը փեդացավ, հիմար երեխա։ Ասես ինչ կասեմ, լավ էլի հայատների իրար կպատամ, մի հատ դառը կոպկե կյանքը։ Աղջի լավ, սաղ հեչ, էս սերվանտները երբ ես ուզում հանես։ Աղջի սրա թիվը անցել է, հիմա պատի մեջ են անում։ Քեզի պես կա բերես ես տանգել ես, որ ինչ։ Ճիշտ այդ դինամիտն, բայց էս էլ կարաս պատի մեջ տեղ անես։ Քուր, սրա թիվը սուս ջան անցել է։ Հայատերն է մի հատ սինուսի աշկա անենք, պրծնենք։ Լսի, դու կոֆեն դրիր, դե դին մի հատ այդ համարակ զուգան, ցիստիտ է մանկի, գիտես, չէ։ Դու էլ, աղջի, ձմեռվանից հա։ Աղջի, վառած կոֆե ես դրե։ Մնացորդն ա երևի։ Լսի, երեկ գնացել եմ ապտեկա, մոռացա, մտքից դելը կտրեիր։ Երեկ գնացել եմ ապտեկա, դիֆուզ եմ ուզել, դե ինը կողքից լավուրա ասեց բան ա էդի։ Ինչ ա, ցիստիտի համար ա։ Գնացել եմ ապտեկա, դիֆուզ եմ ուզել, էսքան լոնդի ապրանքը հանեց դրեց սեղան։ Ասի, «Էй, քուր ջան, ես մեծ կնիկ եմ, ես այդքան փող չեմ, չորս սուկ ես պատկերացնում ես», ասի, «Չկա»։ Ասի, «Կտաս երկուսով կվեկալեմ, չէ, ուրեմն կգնամ»։ Ասի, «Այ քուր ջան, ես փաչեկս տակ կպահեմ, կանցնի, շատ պետք է սա»։ Դե դու վերջը տես է կոֆե դնել չսովորար։ Հելա տուն, երեխեն մենակ ա։ Այս չարազից մի երկու հատ վեկալում եմ տանը, մերից համա գալի քուր։ Գնացի, պաչեմ։ Դե գնացի սուս ջան, երեխու հետ տեղը կուղարկես, հա, ասես, սրտերը երբ ա անցնելու։ Ոչ քիչ էր մնում մոռանայ, հա։ Չի ուրա։ Ոյ, ասես, էս, լսի, էսի կտաս դրա պարտքը։ Գիտես, երկու հար դրա մնում ես, ձենը գլուխ ա գցում, էսի պետք ա։ Գնացի, ասի, ապրես։ Աղջի, ղիամատ ա, ղիամատ, մտի ներս, չմրսես։